Ալեշանդրե Օլիվերա եւ համարկ 22 Գեղամ Հարությունյան հանդիպան գլխավոր մրցավար Արտեմ Գասպարյանը տալիս է խաղի 1 տակ նազդարարող Սուլիչը Նոայի գլխավոր մարզիչն էլ Դմիտրի Գունկոն է Դենիս Դեդեչկո գնդակով է դեպի Սանա Գոմեշ գնդակը վերջինս 1 պումով առաջ բայց այստեղ ոչ ոք չկար Նոայի խաղացող Արտուի հենակետայինի Հավետիսյան գերազանց թողեց գնդակը Սանա Գոմեշին։ Այուն ստեպայքարում նրա հետ Սանա Գոմեշ, Տուգանա իրապարակում է իհարկե 11 մետրանոց արված։ Չգիտեմ, այստեղ զարմանալի է, Տիգրան Այունցը նկատեց, որ շրջանցեց իրեն։ Սանա Գոմեշը։ Եվ ձեռքը դնի ինքնելու է Սանա Գոմեշ։ Ինչու դրեց։ Հա։ Ինչու։ Ինչու է ձեռքից քաշում։ Տուգանա իր Քույլ է տալիս մրցավարը իրացնել Ավետիսյան արված եւ գոլ Բացում է Նոնաշիվը Պետրոս Ավետիսյանը Հայաստան վերադառնալուց հետո առաջին գնդակն է խփում եւ Նոայի կազմում ընդհանրապես բացում է գոլերի հաշիվը 1-0 Հաղադաշտում անցկացրած ռոպեների քանակ ապա միանշանակ Նոան շատ հանգիստ Ավետիսյանը Մի անկյուն ուղարկեց Արսեն Բեգլարյանին մյուս անկյուն գնդակը Ինչու՞ է Սիսի Մակերկին Նոան է։ Շարժում առաջ, փոխանցում Տուգանա հրաապարակ, Ավետիսյան, Ավետիսյան, չհարվածեց, զգաց, որ փակել են հարվածի ճանապարհը եւ գոլ! Ֆանտաստիկ գոլ է խփում հիմա։ Մանգան կրակեց պարզապես իսկ Ավետիսյանին, միայն ու միայն բրավո, այստեղ խոսքերն ավելորդ են։ Պետրոս Ավետիսյանը նախ ցանկանում էր հարվածել, հետո զգաց, որ Փակել են արվացի ճանապարհը իսկ Էլիստանո Չիրոմանգան աչ ոտքի թնդանոթը միացրեց ու հաշիվը Իգոր Պադերին Ջոն Էլդեսիրե Նորից Դեսիրեն Տուգանա հրաապարակում է վտանգավոր է արված թույլ էր արվածը եւ իմեր կատի Պադերին Դեսիրե շրջվում է արված եւ իմեր կատի Հնչում է Արտեմ Գասպարյանի երկրորդ խաղակեսի մեկնարկը ազդարարող։ Սուլիչը միանգամից նշեմ, որ կրկնակի փոփոխություն է տեղի ունեցել Ուրարտուի կազմում, առաջին խաղակեսը տապալեց միանշանակ։ Տիգրան Եսենի թիմը հիմա Գեղամ Հարությունյանն է ստանում գնդակը, այս գրոհից հետո կշարունակե միտքը Պետրոսի համար 24 Արսեն Բեգլարյան պաշտպանությունում։ Համար 77 Էրիկ Սիմոնյան, համար 18 Սալոմոն Նիրիսարիկի, համար 14 Պյոտր Տեն եւ համար 34 Էրիկ Փիլոյան։ Տիգրան Այունցը փոխարինվել է այս կազմում։ Իրենք կամ մտի հաճաշտ։ Պադերին հարված Վիվերկատի։ Ներու թողած գնդակը, բայց Գարեգինյանն էր։ Ընթացքի մեջ էր ու չկարողացավ հաստել գնդակինի ոնե հարվածում։ Վերջապես ինչ որ կարելի ասել չմտավ խաղի մեջ։ Եվ ինչ կոպիտ սխալ են թույլ տալիս հիմա Ուրարտուի խաղացողները հարված։ Դե հիմա միգուցե ստացվի Դեսիրե, Դեսիրե! Միթե չկար խախտում, ոչ։ Դենիս Դեդեչկոն, եթե խախտած լիներ կանոնները, այդտեղ դեղին քարտեր կարող է ստանալ եւ դարպասած օդեպերքում։ Ոչ, խաղից դուրս վիճակում է։ Որոշում ասել, կարծիք կամ հայտնել, իսկ Պոլյակովը, տեսեք, նուրբ հարված կատարեց դարպասածողը փրկեց իսկ Ալիուի մոտ։ Եվ հիմա վտանգավոր է Պայրելի։ Չխախտեց կանոնները Բեգլարյանը։ Կատարում իվ։ Լավ է որ կոբզարը։ Անջեցու։ Օգնեց Արթուր Միրանյան, կարելի է դառնալ գոլի հինակ։ Արաքսուլի եւ Ավարտի հանդիպումը վերջ ավարտված է խաղը։ Իբեթ Հայաստանի գավաթի 4-րդ եզրափակիչ Ջուր Արտունոա դիմակայության առաջին խաղն ավարտվում է։